ինչպես նաև համապատասխան պատմությունը տարածվել իր փոխանցելու շուրջ հաստատվում է նաև Ռուսաստան Խաչատրյանի կողմից իր Facebook-յան մեջում արված հրապարակման, մասնավորապես հետևյալ հաղորդում. Թերևս չանդրադառնա ինչ-որ ներքին օրերին հյուսվող անհետև խոսակցություններին, որոնք չէին անցնում կանացի բանվասանքի ծանկով, եթե այսօր չկարդալի, որ նորահայտ մի կենսագիր ինքնը զբաղվում նրբարտությունների, անբարոյականություն, կաշառակերություն, ինձ մեղադրում է նաև մարդասպանության համար գրաճի գործարանի տարածքում։ Մեջբերման ավարտ։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանն անդրադարձել է պատմությունների, ասեփոսների կամ հանրային կարգի լույսի ներքո լուսաբանման իրականացման հարցին։ Մասնավորապես Թորգերսն ընդդեմ Իսլանդիայի ժողովրդով կայացված վճռով արձանագրվել է հետևյալը։ Հանրային հսկիչի իրենց դերը կատարելիս, լրատվամիջոցների լուսաբանումը պատմությունների, ասեփոսների կամ հանրային կարգի լույսի ներքո պետք է պաշտպանված լինի, եթե այն իրոքի անհիմն չէ։ 63-րդ պատմություն։ Լրագրողների նկատմամբ ընդհանուր պահանջը, որին նրանք պարտավոր են պարբերաբար և ձևականորեն իրենց տարանջատել այլ անձանց վիրավորող, սադրող կամ նրանց հեղինակությանը վնասող մեջբերման բովանդակությունից անհամատեղելի ընթացիկ դեպքերի, կարգիքների և գաղափարների վերաբերյալ տեղեկատվություն տարածելու մամուլի դերի հետ։ Սա իր դիրքորոշումը, որը միևնույն նախահայտել է Թոման ընդդեմ Լյուքսեմբուրգի գործով 64-րդ պատմություն։ Բացի դրանից, պատասխանող Շուշան Սիմոնյանի կողմից ներկայացված տեղեկությունների աղբյուրները ոչ միայն հրաժարվել են կարիքներ և հենց Ռուսաստան Նախաչապետի իր Facebook-յան գրառումներով, այլև այլ անձին, որոնց ինքնությունը լրատվողը չի կարող բացահայտել, օգտվելով լրատվական աղբյուրի պաշտպանության իրավունքից և արտակարգությունից։ Այն փաստերը, որ կողմը նշել է, այդ մթավի հետ կապված, այդ հարաբերությունների հետ կապված, որոնք մենք այդ մեջբերված հատվածի մեջ կա, եղվում են կատարել դրանց, ուրեմն դա հենց հոդվածագրի կողմից նշված փաստեր են համարվում, մանրամասն դրանց անդրադարձել ենք իրավական հիմնավորումներով և այլ ընդմեր բացատրություններում, հետևաբար հոդվածագիրն է պատասխանատու այդ ամենի համար, հոդվածագիրը պատասխանողները չկարողացան հիմնավորել, որ այդ փաստերը համապատասխանում են իրականությանը, այսինքն այդ վթարի հեղինակը Ռուսաստան Խաչատրյանն է, ինչպես նաև մնացած այդ իրականությանը շահման պատասխանող փաստերի մասին։ Այս բանը